Izhat mer harabazort, dur mez aysor. Orvan tertsvatsk, Pedros Arakiali yegrort tughtu, arachin klugh tsanen, inchev yegrort klugh, ut. Bayts arach asiga kitsek, te kirkerun mech bolor markareyutyuny ir haduk megnutyuny chuni. Վասնզի մարգարեությունը երբեք մարդոց կամքին բեշ չդրվեցավ, հավա աստուծո սուրբ մարդիկը սուրբ հոգի են շարժված խոսեցան։ Սուրբ մարգարեներ ալգային ժողովրդի մեջ, ինչպես ձեր մեջ ալին, սուրբ վարդապետներ պիտի ելան, որոնք քաղդուկ պիտի մտցնեն գորստապեր հերցվածներ ու զիրենք ձախու առնող դեր ուրանալով, իրենց վրա պիտի բերեն արակահաս գորուստը։ Շատեր, անոնց գորստական ընտածքներուն ետևեն պիտի երթան, որոնց համար ճշմարտության ճամփուն պիտի հայոեն։ Եվ ակահությունով, խորամանկությամբ հնարված խոսքերով ձեզ պիտի շահագործեն, որոնց դատավարդությունը շատոնցմե բադրաստ լալով, բիդի չուշանա ու անոնց գորուստը բիդի չմրապե։ Վասնզի եթե աստված մեղ գործող հրեշտակներուն չխնայեց, հավա խավարի գաբերով դարդարոսը ցկած, դադաստանի բահելու դվավ, ու առաջվան աշխարին ալ չխնայեց, միայն թե նոյը, ութերորդ անձը, արդարության քարոզիչը բահեց, երբ չրհեղեղը ամպարիշներուն աշխարի վրա բերավ, և Սոտոմ ու Գոմորի քաղաքները մոխիրի դարձնելով ու գործանելով թադաբարդեց, ետքը ամպարիշտ մարդոց օրինակ հրավզանով, բայց ազատեց արդար ղովդը, որ անորեններուն անարակ վարկեն ցանցրացեր էր, Վասզի այն արդարը անոնց մեջ գենալով, աչքովը դեսնելով ու ագանչովը լսելով, օրե-օր իր արդար հոգին գդամչվեր անոնց անորեն վարքով։ Սիրելի հավատավոր քույրեր և եղբայրներ, մեզմե յուրականչյուրը իր գյանքի մեջ բազում անգամներ հնարավորություն ունեցած է լսելու ավետարանի ճշմարտությունը, սակայն գենցաղային քորձերու պատճառով հետացկած է այն, լսելով ուրիշ անգամ գլսեմ։ Բայց վստահաբար չէ եղած մեկ դեպք, երբ մենք մերժենք մեր ականջին հաջելի լուրմը, անպասանքը, սենսացիոն բացահայտումը։ Այստեղ է, որ մենք կսխալվինք, բավարարելով մեր հետաքրքրությունը։ Մենք կնախընտրենք լսել բամը, որու իսկությունը ճշտված չէ, հեղինակը հայտնի չէ, մեզի օգուտ չէ, առավել ևս աստուծո հաջելի չէ։ Ինչու այսպես է։ Որովհետև մենք չենք սիրել մտածել, վերլուծել, մեկնել, խորքը մտնել և ըսելիկը հասկնալ։ Մեզի համար բավական է միայն, որ հաջելի ըլլա մեր ականջին և թյուրին ըմբռնելի ըլլա։ Պատճառն էլ մեկնալ այս է, որ աղանդավորական կազմակերպությունները ավելի բազմամարդ են, քան առաքելական եկեղեցիները, քանի որ անոնք իրենց թրի վրի երկերով ու մարդկային դրամապանությամբ վերլուծություններով գկրավեն լայն հասարակության ուշադրությունը։ Մինչդեռ մեր եկեղեցիներու մեջ շարականները հասկնալու համար չանք պետք է, գարտալ ու սորվիլ պետք է։ Առաքյալը գսե քիրքերն ու մարգարեությունները ոչ թե ըստ մարդկանց կամքին դրվեցան, այս սուրբ հոգի են մղված,
որ խոսեցան աստուծո Սուրբ մարդիկ։ Դուք կանչված եք, որպեսի ձեր ականջները լսեն արդարության խոսքը, ճշմարդության խոսքը։ Աստվածաշունչը հմայություններու կիրք չէ, որ բադահագան էչ մպարակ և անով կուշագություններն է։ Նույնիսկ առանցին կիրքեր կմեկնվին աստվածաշունչի ողջ համատեքստի մեջ։ Ըսկուշ եղեք սուտ ուսուցիչներեն, որոնք կշրջեն նաև ձեր մեջ։ Բայց առանց դատապարտությունը ըսկիսպեն հայտնի և առանց գործանումը պիտի չուշանա, գսե Առաքյալը։ Աղոթենք միասին։ Հայր գիտաց, սիրով նայիր քու ձեռքի ստեղծվածներուն և քու հրեշտակներու տպանալը բահաբան դու մեզի դիգարներուս։ Բրգե մեր անցերը փորձանքներեն և խավարի մեջ շրջող թևերեն։ Որպեսի գիշեր ու ցերեկ անլրելի ցայլով պարավորենք քեզ։ Էին անեղ, անսկիս ծնունդ, անջար որդի և բան, որ արարեցիր ցերեկը գործելու համար և գիշերը հանգիստ գնելու, շնորհեմ եզին ընչել մարմնի աչքերով և արթուն մնալ հոգով, որպեսի գիշեր ու ցերեկ անլրելի ցայլով պարավորենք քեզ, որ և Սուրբ Հոգու հետ միասին, հավիդյանս հավիդենից ամեն։